2014 թվականից սկսած ոստիկանության պետի կողմից հաստատված պլանի համաձայն ոստիկանության տարածքային բաժինների պետերի մասնակցությամբ տարվա ընթացքում տեղի են ունենում մասնագիտական պարապմունքներ, որոնց ավարտին տարածքային բաժինների պետերը հանձնում են ստուգարքներ։ Նոյեմբերի 27-ից ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանի գլխավորած հանձնաժողովը սկսեց ընդունել մասնագիտական պարապմունքների ստուգարքները։ Հանձնաժողովի առջև դրված խնդիրը հստակ է ոստիկանության տարածքային բաժինների պետերի ցուցաբերած գիտելիքները դիտել որպես մասնագիտական պիտանիության չափորոշիչ։ Ստուգարքների ամփոփումից հետո հանձնաժողովը կներկայացնի համապատասխան վերաբերմունք ոստիկանության տարածքային բաժինների պետերի մասնագիտական գիտելիքների վերաբերյալ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 27-ից 28-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 13 դեպքից բացահայտվել են 11-ը։ Բացահայտվել է խարդախության 7, գողության 6, յուրացման 2, անձի առևանգման հարկերից խուսափելու, ապօրինի ծառահատման և պաշտոնյական կեղծիքի կամ անփութության 1 ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ավազակային հարձակման 3 և գողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 9 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 28-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում անցկացվեց սեմինար «Պարապմունք ենթակա ստորաբաժանումների պետերի անձնակազմերի» գծով տեղակալների մասնակցությամբ։ Նպատակը նրանց մասնագիտական գիտելիքների կատարելագործումներ։ Սեմինար «Պարապմունքն» անցկացրին ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալներ Էդուարդ Կալիյանն ու Անդրանիկ Իսկանդարյանը։ Քննարկվեցին տարածքային ստորաբաժանումներում անցկացվող մասնագիտական պարապմունքների առավել արդյունավետ կազմակերպման, անձնակազմի կատարողական կարգապահության բարձրացման, հանձնարարականների կատարման հսկողության վերաբերյալ հարցեր։ Սեմինար պարապմունքները շարունակվելու են։ Նոյեմբերի 25-ին ժամը 12-ի սահմաններում Վանաձորի ոստիկանության բազումի բաժնի քրեական հետախույզները կողոպուտ կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին 43-ամյա Էդմոն Խարատյանին։ Օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ օրեր առաջ Վանաձորի Երևանյան խճուղում մի աղջկա ձեռքից հափշտակել են պայուսակն ու փախել։ Ձեռնարկված միջոցառումներով ոստիկանները պարզել էին, որ կողոպուտը կատարել է Էդմոն Խարատյանը։ Ոստիկանությունում նա պատմեց, որ նոյեմբերի 19-ին ժամը 20-ի սահմաններում Երևանյան 147 Շենքի դիմացից գողացել է իրեն անծանոթ մի աղջկա պայուսակը, հանել է դրամապանակն ու պայուսակը դեն նետել։ Հայտնեց, որ պայուսակում եղել էր 10,000 դրամ և բանկոմատի քարտ PIN կոդի հետ միասին։ Օգտվելով այդ հանգամանքից մոտակա բանկոմատում էլ քարտից հանել էր ևս 10,000, իսկ դրամապանակը նետել։ Կողոպուտի վերաբերյալ ոստիկանություն չէին հաղորդել, շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները, ոստիկանները պարզեցին տուժողի ինքնությունը, նրան հրավիրեցին բաժին ու հաղորդում վերցրին։ Էդմոն Խարատյանը ստորագրությամբ բաց է թողնվել, հետաքննությունը շարունակվում է։ Հետախուզում 2017 կանխարգելիչ միջոցառման շրջանակներում նոյեմբերի 27-ին ժամը 21-ին ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելիս Նորնորքի 4 զանգվածի շենքերից մեկի մոտակայքից հայտնաբերեցինք ոստիկանության Արարատի բաժնի կողմից հետախուզվող 1971 թվականին ծնված Արամ Մաթեոսյանին և բերման ենթարկեցինք ոստիկանության Նորնորքի բաժին։ Հունիսի 25-ին ժամը 2-ի սահմաններում ոսկու կործման ֆաբրիկայի բանավանում Մաթեոսյանը վիճաբանել է Արայիկ Այվազյանի հետ, ինչի ընթացքում իր մոտ եղած կտրող ծակող առարկայով հարվածները հասցրել նրան, առողջությանը պատճառելով ծանր վնաս։ Դեպքից օրեր անց Արայիկ Այվազյանը հիվանդանոցում մահացել է։ Փաստի առթիվ հարուցվել էր քրեական գործ քրեական օրենսգրքի խուլիգանական դրդումներով առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս պատճառելու հատկանիշներով։ Հուլիսի 7-ին Արամ Մաթևոսյանը ներգրավվել էր որպես մեղադրյալ, նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Արամ Մաթևոսյանը կալանավորված է, նա հանձնվել է ոստիկանության Արարատի բաժին։ Տեսագրությունում պատկերված անձը Երևանի սուպերմարկետներից մեկում գաղտնի հափշտակել է ուրիշի գրպանից ընկած գումարը։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 45 02 02 հեռախոսահամարներով։ Իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։ Երթևեկության մասնակիցների համար խոչընդոտ ստեղծող կամ կայանուն արգելված տեղերում կանգնած տրանսպորտային միջոցները ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն տեղափոխվում են պահպանվող հատուկ տարածք, եթե վարորդը տեղում չէ կամ հրաժարվում է վերացնել խոչընդոտը կամ կայանման կանոնների խախտումը։ Վարորդին մնում է կապվել ոստիկանության տարածքային բաժնի հետ, ապա այցելել ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ի դեպ, եթե նկատել եք, որ ձեր մեքենան
Հայաստան արդեն գտնվում է տարհանման ծառայության մեքենայի վրա, այսինքն փաստացի այլևս չեք կարող վերացնել խախտումը, ապա ոչ թե պետք է տեղում վճարել տուգանքը, այլ այցելել ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Մեքենան վերադարձվում է սեփականատիրոջը կամ լիազորված անձին պահպանվող հատուկ տարածք տեղափոխելու պատճառները վերացնելուց հետո։ Եղեք տեղեկացված։